Ազատ։ Հա։ Ես ո՞վ եմ։ Տորքանգեղի արձանն եմ։ Ազատ, դու ոնց որ չինական տորքանգեղը լինես։ Խելոք մնա, թե չես քարը կտամ գլխի։ Հեսա խուտուտ կտամ այդ քարը կանգնի վրետ։ Ինչ եղել այս սոված թագուի։ Հերիք հախրացնես։ Ձենդ, այդ բիբար կրծող երևանցի։ Մսերը օպերացիա արեցիր, չէր կարում խրոցըդ է բուժեիր։ Ես ինչ ասանում եմ գլուպեցների մինիստր։ Տորքանգեղի արձանն եմ, ջիվանդյա։ Ասպես մատ գլուխըդ նայեմ, էլի։ Ինչ ես նայեմ գլխիս վրա։ Ծակ եմ մանգալիս, ուզում եմ տնամ ուղեղդ որտեղից ա ցնդում։ Ազիզյանները, 5 շաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։